անհոր եւ որդվո եւ օգուին Սրբո, ամեն։ Օ մեր հայրերուն Աստվածը, նարեկացի, լուսավորչի, խորենացի, Թուն ողորմած Տեր, Թուն ես, որ ստեղծեցիր ամեն փանք ու խոսքովդ, եւ իմաստում դյամպդ կազմեցիր մարդը, որպեսի դիրե եկու ստեղծած արարածներուդ սրբությամբ եւ արդարությամբ կառավարե աշխարհը, եւ ուղիղ հոգեով Դաստան գադարե։ Դուր ինձ իմաստությունդ, որ աթորագից է քեզի, եւ իմ մերժեր զիսկ ու ձարանելուդ շարքերեն, որովհետեւ ես կու ձարադ եմ, կու աղախինիդ որդին, դգար մարդմը, սագավագյաց, զուրկ իմաստութենե, որ չի հասկնար Դաստանդ եւ օրենքդ, իսկ մարդս նույնիսկ եթե գադարյալ ըլլա, բայց հերու ըլլա կու իմաստութենեդ, ոչնչություն գհամարվի, ամեն։ Հարի լույս, բարարավոց սիրելի քույրեր, եղբայրներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցիաց եղբայրության հոգեոր ամբիոնին անուններով։ Այսօր ես փարկուտանք այս օրվան համար, որ Աստված մեզի անգամ ևս դեսնելու, հիշելու կարողություն տվավ իր ողորմությամբ։ Այսօր ապրելու այդ շնորհքը առավ մեզի, որ գոյատևենք։ Քիչ առաջ լսեցի, թե Լիբանանի մեր այս մայրուղիներուն վրա արգած մի եղած է, և կամիոնը զարգած է, մոտորսայքլը, և երկու հոգիները մահացած են։ Քիչ առաջ դեռ ողջ էին, արդյոք կմտածեին, թե այսօր իրենց կյանքին վերջ պիտի տրվի։ Մեկը չի գիտեր սիրեներ, քիչ հետ ինչ պիտի պատահի, մեկը չի գիտեր։ Անոր համար ազո ապավինինք, ազո հանցնվինք առավոտյան գանուխ ժամերեն աղոտկով և խոստովանությամբ, որովհետև մեզ չենք գիտեր, թե ինչ վախճան պիտի ունենանք այս երկրավոր և ժամանակավոր կյանքի մեջ։ Այսօր պիտի ընթերցեմ հետևյալ խորակրով հատվածը. Ինչ որ ունինք դիրոջ մեջ, արժանի չեմ այն ամեն ողորմություններուն և հավատարմությանը, որ Թուն կու ձարայդ ցույց տվիր։ Քանզի իմ քավազանովս անցա այս հորդանանեն, և իմա երկու խումբի դեր եղա, Ձննդոց 32 դասը, ինչ բան է ինձ ինք արժանի չեր նկարել Հակոբ, ազո ողորմություններուն և հավատարմությանը, ով գրնա ասել, թե ինք արժանի է ազո ողորմություններուն և հավատարմությանը։ Հակոբ գանտրտարնա, թե Աստված ինքն էր, որ առաջնորդած էր զինք դեպի միջակետք, ինքն էր, որ օրհնած էր զինք, անգխոստովան էր, որ իր ամբողջ ունեցվածքը, անասունները, գիները, զավակները, ձարաները, ազո ողորմության և հավատարմության արդյունքն էին։ Եվ ասկա հայտնի է նույն իր խոսքեն, իմ քավազանովս անցա այս հորդանանեն, և հիմա երկու խումբի դեր եղա։ Արդարև երբ Հակոբ հորդանանը անցավ միջակետ կերտալու համար, ոչինչ ուներ ցերկ եղած քավազանենզատ, բայց հիմա որ միջակետ կենգը դառնար, արդեն իսկ երկու խումբի դեր եղած էր, այլ խոսքով մեծ հարստությամբ դեր դարձած էր, և ադիգա ազո ողորմության արդյունքն էր։ Բավը մտածենք այն ողորմություններուն ու բարերարություններուն մասին, որ Աստված ըրած է մեզի համար, և խոստովանենք զանոնք ու շնորհակալ ըլլանք անոնց համար, Հակոբի նման։ Ուրեմն ամեն բարիք, որ գվայելենք, ազո բարերարության հետևանքն է սիրեներ։ Թող այս գիտակցությամբ սկսենք մեր օրը, թե ինչ որ ունենք և ենք, ազո կբարձրանանք և Աստծո ձեռքը ունենք։ Եվ անոր համար այդ մեր ունեցածը բոլորին բաժին հանենք, սեր, ժպիտ, գարեկցություն, ողորմություն, թող Աստված բոլոր դալ բահե խաղաղության մեջ, երջանկության մեջ, հանդարտության մեջ, և խաղաղությամբ սկսենք մեր շաբաթասկիզբ իր օրհնություններով լեցուն, թող Աստված ուշ կարողություն դա, բարձր դրամատություն դա, և միշտ իրեն ապավենինք և վստահենք, և միշտ հույսով, հավատքով և լավատեսությամբ սկսենք մեր օրը։ Բարի և անվտանգ օր սիրեներ ձեր բոլորին, առողջություն մեր բոլոր հիվանդներուն։